ճանաչեցիր քեզ դիր պլյուս մեկնաբանություններում։ Եվ այսպես, նրանց կարող եք ճանաչել, նրանք բավականին շատ արագ քայլում են, արագ-արագ ուտում են, սպորտով են զբաղվում, վազում են մարդկանց օգնելու, որտեղ ռիսկն է, որտեղ վտանգն է, այդ մարդիկ միշտ այնտեղ են լինում։ Մեկ-մեկ կարող են ընկնել կրիմինալի մեջ։ Այսպիսի մարդիկ բավականին կրքոտ են, ամեն մարդու չեն ընդունում, ամեն մարդ չի կարող նրանց ապացուցել հակառակը, ունեն իրենց կարծիքը, աշխատում են մասշտաբով։ Այսպիսի մարդիկ սիրում են սիրո մեջ նվիրվել եւ հակառակը պահանջում են իրենց պարտներից, նվիրվում են անմնացորդ, փողը դառնում է նյութականը նրանց մոտ երկրորդական։ Նրանց գլխում շատ-շատ միշտ լինում է տարբեր մտքեր, տարբեր գաղափարներ եւ այսպիսի մարդիկ եւ սիրո մեջ եւ աշխատանքային հարցում իրենք բավականին շատ շուտ կարող է իրենց մոտ, եթե հետաքրքրությունը կորում է, այրում լինել։ Այսպիսի մարդկանց հետ կարելի է ասել, կարելի է գնալ ամեն ուր։ Նա ձեզ կարող է ոգևորել միշտ իր հետևից առաջ տանելով։ Այսպիսի մարդիկ միշտ պայքարում են արդարության համար, միշտ կարող եք տեսնել հեռավորության վրա, որ ինչ մտածում են, դա արտահայտվում են, միշտ փնտրում են արդարությունը եւ շատ հեռավորության վրա այսպիսի մարդիկ զգում են սուտը։ Ովքեր են դրանք, ովքեր ծնվել են 9, կապ չունի թե որ ամսվա, 18 եւ 27 թվանշանի ներքո։ Ճանաչեցիր քեզ։ Խնդրեմ, դրա համար թվային հոգեբանությունը իրենից շատ մեծ էներգիա է ներկայացնում, մեծ գիտելիք, ցանկանում ես դրանցից մեկը դու լինել, սովորելով ինձ մոտ, խնդրեմ, ամեն ինչ դեռ առջևում է։